Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատանի գորիսի նստավայրում տեղի ունեցավ Արտակ Բուդաղյանի գործով հերթական դատաքննությունը։ Հարցաքնվեց գործով տուժող Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի կինը Լորետա Բարսեղյանը։ Արտակ Բուդաղյանի պաշտպան Հայկ Ալումյանի հարցերից զգալի մասն առնչվում էր դեպքից հետո Սուրիկ Խաչատրյանի առանձնատան խոհանոցում տեղի ունեցած խոսակցության ձայնագրությանը։ Պարոն Ալումյան, մինչև հարցը ես խնդրում եմ ձեր հարցերը հիմնավորեք եւ մեղադրանքի սահմաններից դուրս հարցեր խնդրում եմ չտա։ Պարոն Ալումյանը ասաց, որ դատարան է մուտք եղել, թիվս ինչ քրեական գործը եւ այդ իսկ պատճառով ինքը կարող է հարցեր տալ այդ ամբողջ 10 հատորանոց քրեական գործի ծավալի շրջանակներում, իսկ այդ ծավալի մեջ մտնում է նաեւ գործով կարճված մասերը։ Իսկ ինչ է, մենք այս դատարանին պետք է ռևիզիայի ենթարկենք, այն ինչ որ արդեն արվել է, այն ինչ որ կարճվել է, այն ինչ որ արդեն բողոքարկվել է։ Հայկ Ալումյանն առարկեց դիտարկմանը նշելով, հարցերը լիարժեք առնչվում են մեղադրանքի ծավալին 10 հատոր կազմող գործին, որն ամբողջությամբ նախաքննական մարմինն ուղարկել է դատարան։ Մենք այստեղ չենք ասում, մենք մի հատ էլ ուրիշի մեղադրանք ենք առաջարկել։ Մենք ասում ենք 10 հատորն են, եթե ուղարկել են դատարան, ուրեմն գտել են, որ 10 հատորն են վերաբերվում են պարոն Արտակ Բուդաղյանի մեղադրանքին։ Այն ինչ կա այստեղ, ոչ պարզ կամ դիսկուսիայի առարկա։ Ես ընդամենը տեսնում եմ մի բան, ուզում են ձգձգեն իմ հարգարժան գոհեկաները հարցակնությունը, բայց ուրիշ պատրվակ չկա։ Ի պատասխան Հայկ Ալումյանի հարցադրմանը, թե ինչ սպառնալիք է տվել Արտակ Բուդաղյանը անձամբ Լորետա Բարսեղյանին, տուժողը նշել է. «Մահվան սպառնալիք ուղված իրեն երեխային ամուսնուն»։ Տուժողի ներկայացուցիչ Ռուբեն Սահակյանը պարբերաբար դժգոհում էր պաշտպանական կողմի հարցադրումներից։ Հաջորդ դատական նիստը տեղի ունենալու նոյեմբերի 19-ին։